Հենրիետա Մխիթարյանը, ով հայրենական մեծ պատերազմի տարիներին մասնակցել է Լենինգրադյան շրջափակմանը, ահազանգում է, տանիքը փլվում է։ Վարդանած 23 հասցեի 9-րդ հարկում բնակվող բնակչուհին արդեն 13 տարի է պատկան մարմիններին տեղեկացնում է, որ շենքի տանիքը անձրևաջրերի և ձնհանելի ժամանակ փտում և քայքայվում է, մեծ վնաս հասցնելով բնակարանին։ Վերջերս էլ տեղացած ձյան հալոցքից հետո պատճառած վնասը կրկնապատկվել է։ Այս վերջի ձունն էլ որ եկավ, արդեն հնար չկա, սաղ տունը թափվում է ձունը, կրիշը չեն կարողանում կարգի բերել։ Տեղումների հետևանքով շքամուտքի առաստաղն ու պատերն ամբողջովին քայքայվել են, իսկ բնակարաններում ճեղքեր են առաջացել։ Հենրիետա Մխիթարյանը պատմեց նաև, որ գրություններ է ուղարկել քաղաքապետան, մարզպետան, անգամ ազգային ժողով, սակայն խնդրին լուծում չի տրվել։ Հրիշ պատասխանները տեղ, ես իրանց եմ գրում, իրանք է գրում են գրին դեղ, գրին դեղ, գրին դեղ, մի վերջում է գրում են տուր դատարան, դատարան է տվել եմ, ես չու վեց ամիսա ձգձգում են, եթե աննի են ժամանակին, ես վիճակը չեր լինի։ Դժգոհությունները եւս անհետևանք չեն մնացել, բնակչուհին բողոքելու համար դատի են տվել։ Այդ խնդիրի պատճառով ուրեմն էլ դատվում ենք, էլ ծեծվում ենք, էլ դատարան ենք տալիս, ոչ մի բան ոչ մեկի վրա չի ազդում։ Այս անգամ էլ որոշել է արդեն ավելի բարձր տեղեր, բայց որոշեցի, որտեղ ֆորտունան մի քանի անգամ ես նայել եմ ժողովրդի ցավերը, հոգմա դրա համար վերջի կետը ֆորտունան է։ Վարդանանց 23 շենքի տանիքը սովետական տարիներին պատված է եղել տոլով, որից հետո Հենրիետա Մխիթարյանի դիմումի համաձայն թիթեղապատվել է։ Տարիների ընթացքում բնակիչների անփույթ վերաբերմունքից օդանցքներն ու ջրաերազման համակարգը խցանվել են, ինչի արդյունքում էլ առաջացել է խնդիրը։ Այդ ժեշտը անելուց հետո այդ ջրատար տեղը, որտեղ կա, այնքան աղ են լցրել, կարոզիա է ենթարկվել, ու այդ ջուրը իր ճանապարհով չի գնում, մտնում այդ ժեշտի տակ ու թափվում տուն։ Հաշվի առնելով, որ տեղումները գնալով ավելի են ինտենսիվանալու, Հենրիետա Մխիթարյանը հույս ունի, որ խնդրին վերջնականապես լուծում կտրվի, թե չէ առաջ ձյան դրան հաջորդող ձնհալից հետո տանիքի փլուզումը անխուսափելի կլինի։ Պաչեմատինյան, Վալոդիա Ավոյան, Մոլորակ։